Տուրիստական գործակալությունների տվյալներով հայաստանցիների մեծ մասն այս տարի նախընտրում է իրենց ամառային հանգիստն անցկացնել Հունաստանում։ Թեպետ Հայաստանի իշխանությունները պարբերաբար հայտարարում են, որ քայլեր են ձեռնարկում Հայաստանում ներգնա տուրիզմը զարգացնելու ուղղությամբ, եվրոպական, արաբական և աֆրիկական երկրներն ու հատկապես Հարևան Վրաստանը շարունակում են շատ ավելի հրապուրիչ լինել արցակուրտ մեկնող հայաստանցիների համար։ 17 տարի տուրիզմով զբաղվող մասնագետ Մարինա Գարեգինյանը ազատության հետ զրույցում ասաց, որ այս տարի հատկապես տուրիստական գործակալությունների աշխատանքը դժվարացել է։ Ընկերությունները, ավիաընկերությունները, որը ընթանում են Երևանից եւ նույնը որ ընթանում են, ասենք, Թբիլիսիից, բավականին տարբեր գներ են, կեսը կարելի ասել, այդպես տարբերություն։ Թանկեն ոչ միայն ավիատոմսերը, ամառային հանգիստ արտերկրում կազմակերպող մարդիկ ավելի քան վստահ են, որ Հայաստանում հանգստանալը հայաստանցիների գրպանի համար չէ։ Կարելի արտասահմանի մեջ ուժ ավելի արժան գներով ավելի հարմարավետ ճեղեր գտնել, որովհետև նախ առաջինը բավականին թանկ է համեմատած արտակին, ասենք, դրսի հետ։ Մեր աշխատավարձը մեզ թույլ չի տալիս, որ մենք ահանգստանանք Հայաստանում։ Online tour ծառայությունների հպանցիկ ուսումնասիրությունը ցույց տվեց, որ Հայաստանի հանգստավայրերի միջին հյուրանոցային համալիրում մեկ անձի համար առնվազն 50-ից 55 դոլար է պահանջվում մեկ օրվա հանգստի համար։ Մինչդեռ օրինակ Վրաստանում Սև ծովի ափին այդ մեկ օրվա հանգիստը հասանելի կլինի ուղիղ կես գնով։ Տուրօպերատոր Լեռնիկ Վալյանի խոսքով այս տարի Հայաստանով հետաքրքրված են առավելապես արաբական երկրների քաղաքացիները, այդուհանդերձ ըստ նրա այս տարի այցերը զգալիորեն պակասել են։ Ավելի շատ նկատվում է համահայկականի համար եկած հայերի հոսքը, քան թե արտասահմանյան զբոսաշրջիկների հոսքը։ Չունենք ծով, բայց չեն կարողանում անգամ այլ ընտրանք առաջարկել, ազատության հետ զրույցում ասաց իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բավկեն Պիպոյանը։ Ըստ Պիպոյանի, բժշկական տուրիզմը չի ներառվում փաթեթների մեջ, մինչդեռ շատերն են այստեղ Հայաստանում բուժվելու գալիս։ Հարկային արտոնություններ չեն տրվում հանգստի գոտիներում ներդրումներ անելու համար։ Ավելին, Հայաստանում ենթակառուցվածքները չեն սարքանում, ծառայությունների որակը չի լավանում։ Մի քանի ճոխ հյուրանոց սարքելը դա տուրիզմի զարգացում չէ։ Եթե ճոխ հյուրանոցի ճանապարհը անգամ լավը չէ, ինչ տուրիզմի մասին է խոսքը։ Այս տարի ավելացել է Ռուսաստանից եկածների թիվը։ Լսել ենք, որ բնությունն այստեղ շատ գեղեցիկ է, հրաշալի խոհանոց ունեք, հյուրասեր մարդիկ, ազատության հետ զրույցում ասում էին նրանք, ավելացնելով. Երևանում ենթակառուցվածքները շատ լավ են։ Խնդիրներ առաջանում են արդեն մայրաքաղաքից դուրս։ Ալավերդիում ենք եղել, ամեն ինչ շատ հին է ու մոռացված։ 20 տարի կարծես այստեղ ոչ ոք չի եկել ու ոչինչ չի փոխել։ Գեղեցիկ քաղաքներ ունեք, պարզապես հետևելու խնամել է պետք այս ամենը։ Եվրոպական շքեղություններից հոգնած մի գերմանացի տուրիստ, սակայն հարմարավետություն եւ բարձրակարգ սերվիս չէր փնտրում Հայաստանում։ Ասում էր, Հայաստանի էկզոտիկան հենց մարդիկ են։ Վաղը արդեն մեկնում ենք ու կարծում եմ ընկերներիս էլ խորհուրդ կտամ գալ Հայաստան։